Մինչ տեսանյութին անցնելը, խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։ Տարոն Չախոյանը իր Facebook-յան էջում գրում է. Անդրշիրիմյան կյանքից քաղաքական դիակ դարձած Գերագույն գլխավոր Մերժվածը խոսեց։ Խոսեց Ալիևի արած հայտարարություններից, Ալիևի երկարացած լեզվից, Ալիևին Արցախի Հանրապետության անկախությունը ճանաչել պարտադրելուց, խոսեց բանակից և հայրենանվեր բազմաթիվ հայ քաջորդիներից։ Հա, խոսեց այն նույն հայ քաջորդիներից, որոնց սոված առանց համազգեստու կոշիկ էին պահում բանակում։ Խոսեց այն նույն սպաներից ու զինվորներից, որոնց ձեռքը 80-ականների զենք տարով ուղարկում էին մարտի։ Խոսեց այն նույն գեներալներից, որոնց նկուղներն ու պահեսները լիքն էին զինվորի համար նախատեսված սննդով, համազգեստով, զենքով, իսկ ավտոտնակներում կայանած էին բանակին նվիրաբերած մեքենաները։ Հայաստանում տեղի ունեցած հայտնի իրադարձություններից հետո ակնհայտ են այն դրական փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել հենց բանակում։ Նոր սննդակարգի շնորհիվ զինվորն էլ սոված չի քնում, առանց ներքնաշորու համազգեստ չի մնում ու, որ ամենակարևորն է, առանց փամփուշտ սահման չի պահում։ Իսկ հայկական բանակի նոր զինտեխնիկայով համալրումների մասին խոսելն արդեն ավելորդ է։ Կարճ ժամանակ առաջ նույն Ադրբեջանի պաշտպանության նախարար Հասանովը խոսում էր հայկական բանակի ձեռքբերումների ու պահած առաջնագծի մասին, շեշտելով, որ ադրբեջանական զինուժը զրկված է գործելու հնարավորությունից։ Հայտնի Մերժվածը խոսեց նաև Ալիևին Արցախի Հանրապետության անկախությունը ճանաչել պարտադրելուց։ Պարտադրելուց, քանի անգամ եք պարտադրել, քանի անգամ եք Արցախի անվտանգության շրջաններն առաջարկել Ալիևին, ու քանի անգամ եք մերժվել։ Պոզներին տված հարցազրույցը թիշի, հիմա դրան պարտադրել են ասում, ինչ վերաբերվում է երկարացած լեզվին, ապա դրան ի նպաստ գործում է հենց նույն Մերժվածի ընտանիքը։ Խոհանոցային փեսայի իրականության հետ աղերս չունեցող ստահոտ լուրերը դրա վարապացույցն են։ Այո, խոհանոցային փեսան ու Ադրբեջանի նախագահը մեր թշնամին խոսում են նույն լեզվով։ Միգուցե երկարել է Ալիևի լեզուն, բայց միայն լեզուն, այլ ոչ թե ձեռքերը, ինչպես 2016-ի ապրիլին, ու կարիք չկա յուրայիններին հույս տալու, թե մի օր մոտ ապագայում երկրում իշխանություն կփոխվի։ Ճիշտ է, հույսը վերջինն է մեռնում, բայց քաղաքական դիակների մոտ դա իսպառ բացակայում է։ Ու մի բան էլ, սեփական քաղաքական կարշահոտությունը հնարավոր չէ քողարկել, անգամ Ալիևի զառանցանքների քողի տակ։ Խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։